Ողջույն սիրելի հայրենակիցներ, Խոսկերկնքից հաղորդաշարի մեջ այսօր ընթերցելու են 21-րդ սաղմոսի 13-րդ համարը։ Ով Տեր, բարձրացիր քո զորությամբ, և մենք պիտի երգենք ու փարաբանենք քո զորությունը։ Ինչ հրաշալի խոսքեր է գրում Դավիթը 21-րդ սաղմոսի մեջ. «Բարձրացիր քո զորությամբ»։ Դավիթը ի սրտե փարաբանում է Աստծուն, և այսօր մենք, լինելով Աստծո ժողովուրդ մեր հերթին, այսպես ի սրտե փարաբանենք Աստծուն և ասենք, ով Տեր, բարձրացիր քո զորությամբ։ Այսօր մենք Աստծո մարդիկ լինելով, կանչված ենք ամեն օր մեծարելու և փարաբանելու Տիրոջը։ Մենք պիտի երգենք, մենք պիտի բարձրացնենք, մենք պիտի փարաբանենք քո զորությունը։ Անհրաժեշտ է, որպես Աստծո ժողովուրդ գնահատենք Աստծո կատարած գործերը մեր կյանքի մեջ, նրա հրաշքները, նրա զորությունը, որ արտահայտվում է ամեն օր մեր կյանքի մեջ։ Եվ այս բոլորը տեսնելով, Դավիթի հետ միասին կրկնենք. «Ով Տեր, բարձրացիր քո զորությամբ»։ Եվ մենք պիտի երգենք ու փարաբանենք քո զորությունը։ Ամեն։